Սուրբ Գրիգոր Լուսավորչի գահը դեռ զբաղեցնող Գարեգին երկրորդ կաթողիկոսը շատ լավ տեղյակ լինելով այն ճգնաժամից, որի հեղինակն ինքն է, այնուամենայնիվ որոշել է իր պաշտոնավարումը ինչ որ ձևով երկարաձգել, տեղափոխելով եպիսկոպոսաց ժողովը Հայաստանից դուրս, Ավստրիա, ինչպես «Մենք ենք մեր սարերը» ֆիլմի հերոսն էր ասում, մեկ էլ Ավստրիան։ Դա իհարկե չի փրկի նրան, որովհետև ամեն ինչ պարզ է, ով ինչ է արել, ինչ է անում եւ հանուն ինչի։ Իհարկե, եպիսկոպոսները բոլոր հիմքերն ունենք կարծելու, որ իրենց ասելիքը կասեն այնտեղ։ Բայց հայ առաքելական Սուրբ Եկեղեցու ճակատագիրը որոշվում է հենց Հայաստանում, որովհետև դա հայկական եկեղեցի է, Հայաստանի եկեղեցին է, որը ամբողջ աշխարհում ունի նաև իր թեմերը։ Այ դրա մասին է մոռացել ամենայն հայոց կաթողիկոսը, որը դեռ այդպիսինն է, եւ եկեղեցու բարենորոգումը պետք է սկսի առաջի քայլից, նրա պատվավոր հանգստի գնալով։ Պատվավոր, քանի դա հնարավոր է, քանի նա այդ շանսը չի կորցրել։